Ասատրյանների երաժշտական հանրահայտ գերդաստանը կրկին տոնական և հանդիսավոր իրադարձության կենտրոնում է։ Ինչպես հայտնել ենք, Արամ Ասատրյանի թոռը՝ Արման Ասատրյանը, և իր գեղեցկուհի ընտրյալը՝ Լիդիա Ավագյանը, ներկա են գտնվել շքեղ հարսանեկան արարողությանը, որտեղ ստանձնել են ամենապատասխանատու և պատվավոր քավորի և քավոր կնոջ դերերը։ Տիգրան Ասատրյանի և Արամի ինստագրամյան էջերի սթորի բաժնում հրապարակված կադրերը կարճ ժամանակում մեծ իրարանցում են առաջացրել հետևորդների շրջանում։ Ասատրյանների մասնակցությամբ հարսանիքները երբեք անաղմուկ և սովորական չեն անցնում։ Խնջույքի ամենաթեժ և քննարկվող դրվագներից է դարձել հարսի և փեսայի ավանդական պարը։ Երբ նորապսակները դուրս են եկել պարահրապարակ, սրահում իրական գումարների անձրև է սկսվել։ Հյուրերը և հարազատները շռայլորեն դոլարներ են շաղ տվել պարող զույգի վրա, ընդգծելով ճոխ հայկական հարսանիքի ողջ շուքը։ Որպես գլխավոր մարդ՝ քավորը՝ Արման Ասատրյանը, նույնպես բարձր է պահել իրենց ընտանիքի անունը և ավանդույթները։ Նա հատուկ հանդիսավորությամբ, ծրարով պատկառելի գումար է փոխանցել նորապսակներին, ստանձնելով նորաստեղծ ընտանիքի նյութական և բարոյական թիկունքը։ Արմանը և Լիդիան փայլել են իրենց ոճային ընտրությամբ։ Արման Ասատրյանը կրում էր շագանակագույն էլեգանտ կոստյում, սպիտակ շապիկ և նրբաճաշակ արևային ակնոցներ։ Որպես արտիստիկ շեշտադրում՝ նրա կոստյումի օձիքին փակցրված էր ոսկեգույն ջութակի բանալի, ինչը հիանալիորեն ընդգծում էր նրա տոհմական կապը երաժշտության հետ։ Նրանց ներդաշնակ քայլքը հարսանիքի հյուրերի և համացանցի օգտատերերի կողմից արժանացել է բազմաթիվ հաճոյախոսությունների։ Մեկնաբանություններում շատերը նշում են, որ նրանք հիասքանչ զույգ են։ Դե ինչ, մնացեք մեզ հետ հետագա իրադարձություններին տեղյակ լինելու համար։ Թամարա Քալանթարյան, Օրագիր Նյուզ։